Նախքան այդ արվել են բանավոր հարցումներ, բանավոր պատմություններ բռնադատվածների զոհերի և նրան ճառանգների կողմից, բայց հետազոտական աշխատանքներ ցավոք սրտի մինչ այդքան ճանաչված չէին, այդքան չէին զբաղվում այս թեմայի հետազոտությամբ, բայց կարծես թե նոր-նոր արտանում է այս միտումը. Այստեղ մենք գործում ենք արխիվային փաստաթղթերի վերաբերյալ օրենքի հետ, որ թույլ է տալիս հրապարակել այդ կոնկրետ ագենտների նյութերը հրապարակել 100 տարի անց, և կարող եք շրջել ու տեսնել, որ այդպիսի նյութերը այստեղ հրապարակված չեն։ Տվյալներ ստացանք, որ Ուկրաինայի արխիվները բաց են և դրանք կարելի է նայել, գործերը այնտեղ են կազմվել և այնտեղ են գտնվում։ Ուղղակի մենք հնարավորություն ունենք հիմա, քանի որ դրանք բաց են կոնկրետ Ուկրաինայում, գնալ և այնտեղից ուսումնասիրություններ կատարել։